Ստացեք 1900-ից 5900 դրամ հատուկ գին 200 անուն սալիկի համար Քննչական կոմիտեն ավարտել է Պեմզաշենում առանձին դաշնությամբ մոր եւ երկու անչափահաս երեխաների սպանության վարույթի նախաքննությունը։ Պարզվել է, որ Արկադի Բարսեղյանը Զարինե Մելիքսեթյանին արտամուսնական կապ ունենալու առաջարկություն է արել, սակայն վերջինս մերժել է։ Մտածելով, որ կինը առաջարկի մասին կասի ամուսնուն, Բարսեղյանն իր ազգականի հետ գնացել է զոհերի տուն, դանակի 11 հարված հասցրել կնոջը, ապա սպանել են երեխաներին։ Վրույր Բարսեղյանը սպանությունից առաջ սեռական հարաբերություն է ունեցել 12-ամյա աղջկա հետ։ Վարույթի նյութերն ուղարկվել են տախազին։ Այսօր հոկտեմբերի 25-ին ողբերգական ու առեղծվածային դեպք է տեղի ունեցել Երևանում։ Ժամը 10:35-ի սահմաններում ահազանգ է ստացվել, որ Վարդանանց փողոցի բազմաբնակարան շենքի բնակարաններից մեկի բնակիչը չի արձագանքում տրան թակոցներին։ Փրկարարները բացել են տան դուռը, ապա փակ պատշգամում տեղադրված մահճակալի տակ հայտնաբերել են նույն տան բնակիչ 66-ամյա կնոջ դին։ Նրա գլուխը եղել է պոլիէթիլենային տոպլակով փակված ու նրա մոտ հայտնաբերել են նամակ, որում հայտնել է, որ իր մահվան մեջ ոչ ոքի չմեղադրեն եւ գործել է ինքնասպանություն։ Դատաբժշկի նախնական եզրակացության համաձայն արտաքին զնությամբ դիակի վրա բռնության հետքեր չեն հայտնաբերվել։ Հոկտեմբերի 21-ին արտակարգ դեպք է տեղի ունեցել Զվարթնոց օդանավակայանում։ Մեկնման սրահի անհանգույցում կանխել են քաղաքացու ինքնասպանության փորձը, որը պատին ամրացված կախիչից գոտիով փորձել է կախվել։ Փրկվածը Ալժիրի 44-ամյա քաղաքացի է։ Հայտնաբերվել են դատավորի եղբոր տունը թալանողներն ու գողացված ապրանքների մի մասը։ Նրանք կասկածվում են ազգային անվտանգության ծառայության գեներալի եւ հայտնի գործարարի տները թալանելու մեջ։ Կասկածյալներն են Երևանի բնակիչ 32-ամյա Արմանը, Արարատի մարզի բնակիչ 36-ամյա Նորայրն ու Գեղարքունիքի մարզի բնակիչ, ժամանակավորապես Կոտայքի մարզում բնակվող 34-ամյա Մայիսը։ Քննչական կոմիտեն ավարտել է 8 անձանց մասնակցությամբ խոշոր չափերի թմրանյութերի ապօրինի շրջանառության դեպքի նախաքննությունը։ 2019 թվականին ստեղծված հանցախումբը հայտնաբերվել էր այս տարվա մարտին։ Գրասենյակում գտել էին մարիխուանա, հերոին, մետամֆետամին, հաշիշի յուղ, մեֆեդրոն եւ այլ թմրանյութեր։ 187700 եվրո, 46500 դոլար գումար, 9.5 միլիոն դրամ արժողությամբ ոսկեզարդեր, հուշամեդալներ, ձուլակտոր եւ թանկարժեք քարեր, նաեւ 1 ատրճանակ։ Գործով 6 անձ կալանավորված են։ Գործով անցնում են նաև հանրային ձայն կուսակցության նախագահ Արտակ Գալստյանի կինն ու որդին։ Հոկտեմբերի 23-ին կեսգիշերին մոտ Գորիսի հիվանդանոց են տեղափոխվել 38 եւ 41 տարեկան երկու եղբայրներ հրազենային վնասվածքներով։ Ոստիկաններն ու քննիչները պարզել են, որ ժամը 23:30-ի սահմաններում Տաթև համայնքի վարչական տարածքում Արան եւ Արշավիրը հանդիպել են մի ծանոթի, որն էլ կրակել է նրանց մեքենայի ուղությամբ։ Վիրավորներից մեկը Տաթև խոշորանցված համայնքի Ճակատեն բնակավայրի վարչական ղեկավարն է, իսկ կասկածյալը վերջերս էլ վերադարձել Ռուսաստանից։ Հայտնաբերվել է Երևանում Արզումանյան փողոցում օդաճնշիչ զենքից 18 համարի ավտոբուսի ուղղությամբ կրակած անձը։ Կասկածյալը Երևանի բնակիչ 48-ամյա Աշոտն է, որն իր մոտ գտնվող օդաճնշիչ ատրճանակով կրակել եւ անզգուշությամբ վնասել է ավտոբուսի կողային ապակին, պատճառելով նյութական վնաս։ Երբ ոստիկանները նրան գտել են, սկսել է տարօրինակ բառերով խոսել, ասել թե հնդիկ է, սակայն Աշոտին ձերբակալել են։ 3 Գյումրիի Պարույր Սևակ փողոցի 13 շենքի բակում տղամարդը հարձակվել է այդ տարածքում կայանված ավտոմեքենայում առաջացած հրդեհ մարող հրշեջ փրկարարի վրա։ Երբ հրշեջները փորձել են մարել կրակը, մի տղամարդ դանակով զինված նախ կտրել է ավտոմեքենային միացված փողրակը, ապա խոչընդոտել ու արգելել է հրշեջների աշխատանքը։ Բարեկային ծառայության մի ծառայող մոտեցել է այդ քաղաքացուն եւ վնասազերծել նրան։ Տղամարդուն ձերբակալել են եւ տեղափոխել ոստիկանության Մուշի բաժին։ Շիրակի մարզի 42-ամյա բնակիչը կասկածվում է նշված մեքենան հրկիզելու մեջ։ Հոկտեմբերի 17-ին ոստիկանության Մեծամորի բաժնի ծառայողները թմրամիջոց պահելու եւ օգտագործելու կասկածանքով ակնալիչ յուղի տարածքում ձերբակալել ու իր Opel Magnus-ի մեքենայով հանդերձ բաժին են տեղափոխել Էջմիածինցի 23-ամյա մի երիտասարդի։ Նա հայտնել է, որ մեքենայում մարիխուանա կա պատրաստված վայրաճ բույսերից։ Նախաձեռնվել է քրեական վարույթ։ Մեքենայի բեռնախցիկից հայտնաբերել են մոտ 129 գրամ կանեփի տերևներ ու ցողուններ։ Հոկտեմբերի 18-ին Մեծամորի ոստիկանները հայտնաբերել ապօրինի թմրանյութ պահելու եւ օգտագործելու կասկածանքով ձերբակալել եւ բաժին են տեղափոխել Խորոնք գյուղի 35-ամյա մի բնակչի։ Ոստիկանները նրա վարած Opel Մագնիշի ավտոմեքենայի բեռնախցիկի ակնհայտ տեսանելի մասում նկատել են ծխախոտի տուփ, որի մեջ մարիխուանայի նմանվող զանգված կար։ Տղամարդը հայտնել է, որ այն վայրաճ բույսերից պատրաստված թմրանյութ է։ Հոկտեմբերի 22-ին ոստիկանության Մեծամորի բաժնում հաղորդում էր ստացվել, որ Մեծամորի շենքերից մեկի բակում կենցաղային հարցերի շուրջ ծագած վիճաբանության ժամանակ Թալինի բնակիչ 25-ամյա մի երիտասարդ նախքին ընկերուհուց հափշտակել է հեռախոսը եւ 30,000 դրամ։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական աշխատանքների արդյունքում հոկտեմբերի 23-ին Մեծամոր քաղաքի շենքերից մեկի բակում երիտասարդը հայտնաբերվեց, ձերբակալվեց եւ տեղափոխվեց բաժին։ Խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվեցին հափշտակված հեռախոսն ու գումարը։ 25-ամյա Թալինցին եւ դեպքի արդիվ կազմված հաստատքները ներկայացվել են Արմավիրի մարզային քննչական վարչություն, նախաքննության հանգամանքները պարզվում են։ Ոստիկանության Մասիսի բաժնի համայնքային ոստիկանները տեղեկություններ էին ստացել, որ Նորամարկ գյուղի 33-ամյա մի բնակիչ թմրանյութ է պահում ու օգտագործում։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում հոկտեմբերի 22-ին Մասիսի 7-րդ փողոցում նա հայտնաբերվեց, ձերբակալվեց եւ տեղափոխվեց բաժին։ Խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է մարիխուանայի նմանվող զանգվածով ապակետ տարա։ Տղամարդը հայտնել է, որ այն թմրանյութ է, պատրաստված վայրաճ բույսերից։ Նա նաեւ իրավապահներին հայտնել է, որ թմրանյութ ունի իր ՎԱԶ 2107 մագնիշի ավտոմեքենայում։ Դեպքի արդիվ նախաձեռնվել է քրեական վարույթ, որի շրջանակներում զնություն է կատարվել նորամարքցու տանը և մեքենայում։ Մեքենայից հայտնաբերվել է 466 գրամ կանեփանման զանգվածով լցված տարա, իսկ բնակարանից 476 գրամ կանեփանման բույսեր և տերևներ, կաթուցիչներ ու հարմարեցված շիշ։ Նախաքննությամբ հանգամանքները պարզվում են։ Հոկտեմբերի 22-ին Գորիսի բաժնի համայնքային ոստիկանները Շինուհայր Գորիս ճանապարհին ապօրինի փայտանյութը տեղափոխելու կասկածանքով կանգնեցրել են 33-ամյա մի տղամարդու վարած բեռնատարը։ Մեքենայի թափքում մոտ 9 խորանարդ մետր փայտանյութ կար, որի օրինականության վերաբերյալ վարորդը համապատասխան փաստաթուղթ չուներ։ Նրա հայտնածով փայտանյութը բարձել էր Արցվանիկի անտառպետության պահաբաժնից։ Մեքենան տեղափոխվել է բաժնի պահպանվող հատուկ տարած կազմված փաստաթղթերն ուղարկվել են Սյունիքի մարզային քննչական վարչություն։ Հոկտեմբերի 20-ին ոստիկանության Վաղարշապատի բաժնի քրեական հետախույզները տեղեկություններ էին ստացել, որ Ակնաշեն գյուղի 44-ամյա մի բնակիչ տանը տնամերձ հողամասում եւ կից օժանդակ շինություններում կանեփե աճեցնում եւ թմրանյութ պահում, ինչպես նաեւ ունի զենգզինամթերք։ Բաժնի ծառայողները մեկնեցին նշված հասցե։ Տանտերը հաստատեց, որ ունի կանեփից պատրաստված 4 զանգված եւ զինամթերք եւ դրանք իրավապահներին ներկայացնելու պատրաստակամություն հայտնեց։ Դեպքի արդիվ նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում Ակնաշենցին ներկայացրել է ինքնաձիգի 25 փամփուշտ եւ մոտ 250 գրամ մարիխուանայի նմանվող զանգված։ Նա հայտնել է, որ զանգվածը մարիխուանա է, կանեփն ինքն է աճեցրել, իսկ փամփուշտներն իրենն են։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են Վաղարշապատի քննչական բաժին, նախաքննությամբ հանգամանքները պարզվում են։ Հոկտեմբերի 12-ի առավոտյան ոստիկանություն զանգած քաղաքացին գողության վերաբերյալ հաղորդում էր տվել։ Գողացել էին Արաբկիր վարչական շրջանում կայանված նրա Lexus-ի գողային հայելիները։ Ժամային որոշ տարբերությամբ ստացվեց նմանատիպ եւս 6 հաղորդում։ Ձեռագիրը նույնն էր, աշխատել էր նույն մեխանիզմը։ Հիմնական թիրախը Lexus-ի գողային հայելիներն էին։ Մեկ հաղորդում էլ ստացվեց։ Կրկին գողություն էր, բայց ոչ հայելիների։ Գիշերը գողացել էին Նիկոլ Դումանի փողոցում կայանված BMW-ի համարանիշները։ Հաղորդումները հերթով փոխանցվեցին ոստիկանության Արաբկիրի բաժին, իսկ կազմված փաստաթղթերը Արաբկիրի քննչական բաժին։ Նախաձեռնվեց քրեական վարույթ։ Ձեռնարկված լայնածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում օպերատիվ տվյալներն իրացնելիս պարզվել է, որ հանցագործությունները կատարել են Իջևանցի 29-ամյա եւ Նորագավիցի 35-ամյա տղամարդիկ։ Պարզվեց, տղամարդիկ վարձակալել էին BMW մակնիշի ավտոմեքենա, այնուհետև գողացել հաղորդում տված քաղաքացու BMW-ի համարանիշերը, ամրացրել վարձակալածի վրա եւ շրջելով Արաբկիր վարչական շրջանի տարբեր հատվածներում կայանված մեքենաներից գողացել էին կողային հայելիներ։ Հոկտեմբերի 13-ին Նորագավիթում 35-ամյա, իսկ հոկտեմբերի 17-ին Իջևանում 29-ամյա տղամարդիկ հայտնաբերվել գողություն կատարելու հիմնավոր կասկածի հիման վրա ձերբակալվել եւ ներկայացվել են Արաբկիրի քննչական բաժին։ Դատարանի որոշմամբ 29-ամյա տղամարդու նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրվել կալանավորումը։ Հանգամանքները պարզվում են։ Հոկտեմբերի 16-ից 23-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 4007 խախտում, պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 146 մեքենա, մասնավորապես հայտնաբերվել է ոչ ստավ վիճակում մեքենա վարող 155, առանց վարորդական իրավունքի վկայականի 245 անձ, հայտնաբերվել են հաշվառման համանիշի հետ կապված 48, չամբրակապված վարելու 225, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 260, հեռախոսից օգտվելու 182, հետիոտնի որ սամ անված վայրով անցնելու 57 իրավախախտումներ, 123 մեքենա շահագործվել է առանց ապահ պայմանագրի, 161-ը տեխնիկական զննություն ճանցած, 99-ը արտաքին լուսային սարքերի անսարկության, որից 3-ը բեռնատարներ, 478-ը տաղանդապատված դիմապակիով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 95 անձ։ Նույն ժամանակահատվածում Շիրակի, Լոռու, Տավուշի, Գեղարքունիքի, Կոտայքի և Արագածոտնի մարզերի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 9751 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 169 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ ստաբ վիճակում մեքենավարող 146, առանց վարորդական իրավունքի վկայականի 488 անձ, հայտնաբերվել են հաշվառման համարանիշի հետ կապված 47, չամբրակապված վարելու 1382, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 341, հեռախոսից օգտվելու 323 իրավախախտումներ, 432 մեքենա շահագործվել է առանց ապահ պայմանագրի, 964-ը տեխնիկական զննություն չանցած, 1157-ը արտաքին լուսային սարքերի անսարկության, որից 30-ը բեռնատարներ, 475-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 46 անձ։ Անվտանգ ճանապարհային երթևեկությունը ապահովելու նպատակով ճանապարհային ոստիկանության 2-րդ սպայական գումարտակի ծառայողները հոկտեմբերի 16-ից 23-ը Արմավիրում, Արարատում, Վայոցձորում և Սյունիքում պարբերաբար իրականացրել են ուժեղացված ծառայություն, հայտնաբերելով ճանապարհային երթևեկության կանոնների 53 խախտում, այդ թվում ոչ ստաբ 5 վարորդ, սահմանված արագության գերազանցման 2 դեպք, 1 մեքենա շահագործվել է առանց ապահ պայմանագրի, 2-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, 3-ը ոչ սահմանված հատվածում փակցված համարանիշ նման օրինակ ուժեղացված ծառայությունները պարբերական են։ Ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 60 դեպք։ Անցած մեկ օրում արձանագրվել է 4 պատահար, 10 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։